Դավիթի Նուսրենին քաղցած հյուրընկալել է երգիչ երգահան Ռաֆի Ալթունյանը։ Փոքր ժամանակ սիրում է ջութակը։ Ահա, այդպես։ Ու նաև զուգահեռ սիրում է երգել։ Մարիս Ստարավ Տիգրան Աթիկյանի փոքրիկ Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախումբը։ Բանակային հուշեր։ Հրամանատարը բերեց սինթեզատոր էլ բերել ու ճշտամի բավականի մոտիկ էր ու դվիժոկ եմ բերել, քանի որ լույս չկա, որ միացնենք ու ես երգում էի, տղեկներն հետո ձայնակցում էին։ Նախ հոգևոր սնունդ։ Եթե եթե նորից մենք հանդիպենք սիրո այգում, մի ակնթարթ նորից լինես իմ տակ գրկում։ Խոհանոցում։ Հասասոր ջան, կարծում եմ բավականին արհեստավարժ է, այն ամենայնիվ դանակից օգտվել, գիտեք։ Խոստովանություն։ Այս միակ բանն է, Սուրջ ջան, որ երևի մի քիչ ստացվում է մոտս, էլի։ Քաղցած սպասում են։ Դիտեք երկու շաբթի ժամը 22-ին կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Մարանիկ ընկերությունը, Տրիալ հատիկ, Համիգախտնիկ, Մարանիկ, Ռոքֆոր սուպերմարկետների ցանցը, Ասկալ Ուայթ ընկերությունը իր Լեպո ապրանքանիշով։ Լյուբիմի Լեպո։ Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Մուժիկու նուժն настоящий ուժն։